Երեք հետ միջօրեի ժամը 5:00-ին շախզոյան գետրոն հավաքվեցան օիտալի պանանի երդասարտական միության եւ զավարյան ուսանողական միության անդամներ, որոնք ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես նախքան ապրիլյան ոգեգոճման գետրոնական հանդիսությունը բուրճամուդեն ուղղվեցան Անտիլիասի մայրավան քալելով գլխավոր մայրուղին։ Երբ որ զուգակատիված այս տարի ապրիլ 24-ը զադիգին հետ, մեր ամեն ինչը ցկելով եկած ենք դեղացնելուն ցցնելու որ մենք դակավին գիշենք մեր նահատակները, ինչալ էլը, լիպանանցին միայն ուզեմ ասել, որ շատ չհավատա Թուրքին խոսքերուն, որովհետև Թուրքը նախապես մեզ խապած է եւ չարտի ենթարկած է, քիչը թող արթուն լան եւ չհավատան իրենց։ Այսօրվա ասենք քայլաշավը թերևս խորհրդանշական է, այն իմաստը, որ այս տարի ապրիլ 24-ը զուգակատիված է նաեւ սուրբարության տոնին, եւ եթե լիպանանցին եւ օտարը այսօր արձագուրդ արած են, ճագերդալ արձագուրդ, եւ այցելություններ կկատարեն, մենք եկած ենք ցերու որպես լեմ, որպես զոն, որպես հայկական երիտասարդներ սպյուրքի մեջ, դասերակված երիտասարդներ, որ ապրիլ 24-ը եւ մեր ցեղասպանությունը, նահատակությունը մեզ համար ամեն ինչ է վեր է, ամեն ինչ է կարևոր է եւ առաջնահերթ։ Ինձ համար այսօր շատ արժեքավոր օր մնեն, ամանավանդ ապրիլ ամիսը, ոչ միայն ապրիլ 24 օրը, երթալու եւ ոգեգոճելու մեր հիշադակ, մեր նահատակներուն հիշադակը, որոնց չհամիշտ անմար է մեր սրդերու մեջ։ Ամեն տարի ապրիլ 24-ը պետք է դառնա ոչ մի ասուկիդոն, այլ հաղթանագիդոն, քանի որ մեր նահատակները ինգան ասելով մանվան զման գողեցինք եւ ցեզ ցանկ բարգեւեցինք։ Հոյիտալեմի եւ Զոմի երդասարտները խիդու գարկաբահ շարքերով բանջադիրական գոչեր բատկերող շաբիկներ հակած, Լիբանանի եւ Հայաստանի տրոշներ բարձած քալեցին փոխանցելով հստակ պատկամ, այնքան ադեմ, որ արդարությունը հադուցված չէ, հայ երդասարտը պիտի մնա բանջադեր իր տադին, հանուն իր ժողովրդի 1.5 միլիոն նահատակներու թափած անմեղարյան։